բարձ է սիրելի հեռուստադիտ տողներ, սիրելի հանդիսատես, իմ շատ սիրելի, ովքեր որ քվեարկում են ինձ, ոնց եք, մերսի, ես էլ եմ լավ, սիրելի հեռուստադիտ տողներ, դուք այսօր կտեսնեք, թե ես որտեղ եմ սովորում և ինչով եմ զբաղվում, ընդհանրապես ես երգչուհի եմ, պարուհի չեմ, եկեք գնանք տեսնենք, թե ես որտեղ եմ սովորում, գնացինք. Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա։ Այստեղ ես եմ սովորում։ Երգում եմ, չեմ պարում։ Այստեղ ինձ սաղ սիրում եմ։ Հասանք չորորդ հարկ։ Այս դուրը որ բաց այնտեղ փորձ է հիմա, իկիչ կամատ մտնենք, չխանգարենք, դա ամբիոննա, որտեղ երեխեքը պարապում են այս տարվան տունելության քննության համար, ես էլ եմ այնտեղ փորձի, հիմա տեսնենք ինչ անդեղլի։ Բարև! Եկեք, այս մամասա իմ շատ սիրելի, պապան տանը չի, համեցեք, չէ իչ կարոտել ինձ? Շատ էի կարոտել։ Դե ասա, ինչ կա ժամանակը, որ ինձ տեսնում ես? Շատ քիչ։ Շատ քիչ եմ տեսնում։ Իսկ ուզում ես, որ ես հաղթեմ այս նախագծում։ Եկեք, այստեղ ես ձեզ ցույց տամ հետաքրքիր, սա ես եմ, ինչպես տեսնեք, իմ մասնակիտությամբ։ Այս նկարներն եմ շատ սիրում, այս երկու նկարները, սա ինձ նվիրել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ արդեն վերադառնում էինք Հայաստան, իմ երկրպագուներից, դու շատ եմ սիրում ես նկարները, սա քույրիկս է, արդեն ամուսնացել է, շատ եմ կարոտում իրեն, եկեք գնանք իմ սենյակ, ես այստեղ եմ քնում կարելի ասել, սա կարելի ասել իմ անկյունն է փոքրիկ, պատվոգիր եմ ստացել ժողովրդական երգիչ նախագծից երկրորդ տեղ, երբ որ գրավեցի այդ ժամանակ, պատվոգրեր եմ ստացել ժողովրդական պարեր նախագծից, երկու պատվոգրեր, ես կուզենայի, որ այս նախագծից էլ ունենամ հիշողություններ, նկարներ և ես ամբողջ պատը սենց սարքելու եմ պարահանդես նախագծի այդ երեխեքի նկարները, իմ նկարները, մնացած բոլոր գեղեցիկ նկարները, որ հիշեմ, որ ես եղել եմ այդ նախագծում և շատ լավ ժամանակ եմ անցկացրել, շնորհակալ եմ բոլորից, ես շատ եմ սիրում։